Ամեն անգամ, երբ որ մտնում եմ թոնրատուն, ինձ թվում է, թե ես հին դարերն եմ ընդունում իմ հոգու մեջ։ Հին դարերն եմ ըմպում, մի բաժակ գինու պես։ Ինչպես մի բաժակ եմ գինու ըմպում, այդպես ըմպում եմ ես հին դարերի հայոց պատմությունը, հայոց ամբողջ կյանքը, հայոց հին հազարամյակները։ Նոր որ հոտ քաշեցի Վանանդի գլխից, էն հացի հոտն զգացի։ Կարծես էն թոնրի հոտն առա։ Հացը հավիտենականություն է, հացը ժողովուրդն է։ Դրա համար ես շատ ուրախացա, որ ինձ տարաք թոնրատունը, շատ։ Էն հաց թխող կնոջ ձեռքերը որ համբուրեցի, ես զգացի նաև մորս ձեռքերի համը, երբ նա ինձ գիրկն էր առնում։ 1000 տարեր հետո էլ հացը նույնպես է, հացը հանապազօրյա հավիտենականություն է։